Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, ուրախ եմ ողջունելու ձեզ մանկական զարգացման հիմնադրամի էջից։ Կփորձենք առաջիկա մի քանի օրը երեխաների համար դարձնել ավելի հետաքրքիր, ավելի զբաղեցնող եւ ավելի զարգացնող։ Այսօր ես ձեզ կուզենամ ներկայացնել մի քանի վարժությունների մի համակարգ, որը ձեզ կօգնի երեխայի մոտ ձևավորել եւ զարգացնել խոսքային շնչառություն, ինչպես նաեւ մարզել խոսքային ապարատը, արտաբերական ապարատը։ Մենք այդ նպատակով կարողության պայմաններում օգտագործել ինչպես խաղային, այնպես էլ ոչ խաղային տեխնոլոգիաներ։ Այս պահին ես ունեմ անձեռոցիկ եւ ունեմ բամբակ, որոնցից կարելի է պատրաստել գնդիկներ։ Գնդիկներն անպայման պատրաստեք երեխաների հետ միասին, քանի որ այն եւ զարգացնող է եւ ժամանակատար է եւ հետաքրքիր է երեխաների համար։ Գնդիկները երկու ձեռքի համակցված շարժում են պահանջում պատրաստելու համար եւ բամբակյա գնդիկներ մոտավորապես 10 հատ, որ ավելի հետաքրքիր լինի խաղը երեխաների հետ։ Եվ պատրաստած գնդիկները կարելի է փչել սեղանի մի անկյունից մյուս անկյունը նստելով, փչել դեպի դիմացինը, այնպես որ հասնի կամ ընկնի սեղանի մի անկյունից դեպի մյուսը։ Եվ ամեն անգամ, երբ որ կստացվի երկար արտաշուժ ձևավորելու շնորհիվ փչել գնդիկները, երեխային խրախուսում ենք մի որևէ կերպ, աստղի կամ որևէ նշան նկարելով երեխայի ձեռքի վրա։ Մյուստեղ եւ սա կարելի է կիրառել հարգելի ծնողներ, կապված երեխայի նախասիրությունների հետ եւ կախված նաեւ ձեր երևակայությունից, այն նպատակահարմար է նաեւ շատ հաճելի է երեխաների համար, երբ որ վերածվում է շարժախաղի, երբ որ հատակին պարկած շշեր ենք դնում եւ այդպես փչում եւ այլն։ Եվ նայած ինչ հետաքրություն ունի երեխան։ Մյուս տեխնիկան, որը որ խաղային է, կուզենան ձեզ ներկայացնեմ, երեխայի հետ պատրաստեք մոտավորապես այսպիսի կամրջակներ, ելի կախված լեգոների չափսից, կախված նաեւ թե սեղանի մոտ եք աշխատում, թե աշխատում եք հատակին, որը ավելի նպատակահարմար է, ինչպես ասեցի, եւ փչում ենք գնդակը առանց ձողիկի կամ ձողիկի միջոցով։ Նայած ինչ հետաքրություն ունի երեխան։ Կարևոր ֆունկցիան եւ նպատակը կանում է նրանում, որ թեթև գնդակը դուրս գա կամրջակի արանքով։ Այսպես մոտավորապես։ Եվ նորից խրախուսում ենք երեխային ամեն անգամ, երբ որ ճիշտ է կատարում գործողությունը։ Մյուս տեխնոլոգիան, որ կուզենայի ձեզ ներկայացնել, դրանք ծննդյա տոներից հայտնի այս պարագաներն են, որոնք որ ինչպես շուրթերի մկանների համակցում շնչառության հետ, նաև պահանջում է շնչառության ուժգնություն։ Ուժգնության շնորհիվ դուրս է գալիս ձայնը, երկարության շնորհիվ բացվում է ամբողջ մակերևույթը, մակերեսը, եւ դրա շնորհիվ գնդիկը, որը որ մենք պատրաստել ենք եւ տեղադրում ենք արանքում, կարող է ուղղակի դուրս գալ եւ թրչել։ Մյուս տեխնոլոգիան, որ կուզենայի ձեր ներկայացնել, դրանք մեզ շատ հայտնի եւ շատ սիրելի, ինչպես մեծ ասակների, այնպես էլ փոքրիկների կողմից պղպջակներն են։ Հիմնականում, երբ պղպջակն օգտագործում ենք, մոտավորապես այս նպատակն է հետապնդում՝ ուրախացնել երեխային զվարճալի դարձնել այդ մի քանի րոպեն։ Սակայն սրատա կարելի է նաեւ այլ նպատակ հետապնդել, փչել եւ ապչել այնպես, որպեսզի պղպջակներ դուրս գան։ Հիմնականում երեխային, երբ առաջարկում ենք փչել, մոտավորապես այս էֆեկտն ենք ստանում, արդյունավետությունը, որը որ անարդյունավետ է, հիմնականում պետք է երեխային սովորեցնել փչել, այնպես որպեսզի պղպջակ դուրս գա։ Ինչքան դանդաղ, այնքան ավելի հետաքրքիր, այնքան ավելի շատ պղպջակներ, այնքան ավելի արդյունավետ պրոցեսը։ Սիրելի ծնողներ, այսօր այսքանով կսահմանափակվենք, հույսով եմ հետագայում նորից կներկայացնենք ձեզ շատ հետաքրքիր վիդեոներ կապված երեխայի զբաղեցման եւ զարգացման հետ, տարբեր նպատակների հետ կապված, իսկ այժմ շնորհակալություն ուշադրության համար, սիրով երեխաների կողքին, հանուն զարգացման։